կարգում։ Հայաստանում սնունդի հետ կապված բոլոր հարցերը, բոլոր, գտնվում են սնունդի պետական ծառայության վերահսկողության տակ։ Ընդհանրում ես շեշտում եմ բոլորը, սկսած խոտի որակից, հետո այդ միսը, այդ մինչև մեր սեղանի վրա հայտնվելը, այդ ամբողջ շղթան, արտադրություն, տեղափոխություն եւ այլ եւ այլ։ Մենք մեծ վերապահումներ ունենք այդ ծառայության, անվերեկության եւ որակի, աշխատանքի որակի նկատմամբ։ Դուք ինձնից լավ տեղեկացված եք, ես բացում եմ թերթը եւ շատ հաճախ տեսնում եմ Գյուլակարակում երեխաները թունավորվեցին, դրանից առաջ Արմավիրում, դրանից հետո Երևանում, անընդհատ։ Հիմա այս ծառայության մասին խոսենք, շատ կարևոր գործ է, մարդիկ ավելի շատ են լինում դաշտում, երեխաները, կարիճները եւ այլ այդ ամբողջի դեմ պայքարը շատ կարևոր է, բայց ինչպես է սերտիֆիկացվում, ինձ համար բաց չէ։ Այսինքն, որն է այդ մարմինը, որը համաշխատանքն է վերահսկում, համեն դեղամիջոցների որակը եւ սերտիֆիկացման աստիճանը։ Եթե բոլորը պետք է անցնեն բժշկական ստուգում 6 ամիսը մեկ, բոլոր ովքեր սնունդի հետ գործում են, նաեւ վարորդները, իսկ եթե մատի հետ կապված խնդիր է, բաց սնունդի հետ աշխատողները պետք է ձեռնացողին, փաթեթավորված ու պարտադիր չէ, այսինքն այդ ճիշտ այդ կանոնը պահպանելու դեպքում կբացառվի ընդհանրապես։ Բաց սնունդի հետ աշխատող միայն ձեռնոցով պետք է աշխատի։